Արեք բոլորս իրար հրաժեշտ ենք, ասեք շնորհակալ։ Դա ավելի շուտ, հիմա ինչ եք անընդհատ գրգռում ես պահը։ Շնորհակալ եք ձեզանից, եթե որևիցե մի քիչ անհարմարություն եք պատճառը, մեզ կներեք։ Ժողովուրդ ջան, էլ ոնց ասենք։ Բարի գիշեր։ Շնորհակալ ենք, որ հաջորդ անգամ մեզ ընդհանրապես մեծ ծեցեք, որ մենք որևիցե մեկի մատով չենք կպնում։ Ես խնդրեմ ճիշտ արտահայտվեք։ Հատկապես լրագրողներին։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, կգնաք։ Բարի գիշեր ձեզ։ Բարոյ Պուտինյան։